Am caduna, am cășerca, am hoga, am tu, cai mart, metere, tiata, nem ceapem. Ești am testen cariuș, ești ești anabar, im hogi, mește copcas. A inci ca bat semet. Երկու տարի է Շիրակի Բենյամին գյուղի բնակիչները չեն կարողանում ապացուցել, որ հյուսիս հարավ ավտոճանապարհը իրենց հողերի միջով են գցում։ Հաստատի 1500 մետր հողս էս տարածքը ամբողջը կորի է։ Ուր կկորի այդ հողը։ Այս հողերը երբեք ոչ ոքի մի մետրը չի վաճառը, որտեղ պես բերկատու հողեր են իրան։ Ոսկու ջին ունեն, մետր ու տես սևա հողս քանդե տարի թափել են այս։ Ջիվանի 13000 քառակուսի մետրանոց հողատարածքից 3500 քառակուսի մետրն է մնացել, այն էլ արդեն պիտանի չէ մշակման համար։ Ջիվանը փոխհատուցման հավանականության մասին անգամ չի լսել, միայն 4 ու կոպիտ դեմ են տվել կադաստրի GPS-ը, ասել թե արբանյակային նկարահանումն է ցույց տվել, այս տարածքներում սեփականաշնորված հողեր չկան։ Ոչ մի բան չեն տվել, հաշվի չեն առնում, կարծես խոսացեն մեզ կոպտենգոր, կամ չնաս ջեդինը մտած ստորացված ծիս թողնես ջեշտաս, ստորացված ջեշտաս որ զիբիլնոց են սարկես, տես ավերել են հեկտարում հողը, կստորացնեն ու գրդեն կստես։ Ես ինչ կան հիշում եմ, այդ գյուղի սահմանները ոչ մի սանտիմետր, ոչ մի անգամ չի փոփոխվել, հիմա էլ ես պայն, արբանյակը նկարել է, որ մեր գյուղը 20 մետրով տեղաշարժվել է այլ ուղությունների վրա, արևմուտք, հյուսիս, հարավ։ Երբ գյուղացիները սկսել են աղմուկ բարձրացնել, կադաստրի աշխատակիցները խորհուրդ են տվել 20 մետր դեպի արևմուտք փռված հողը մշակել։ Այն արդ իմ հողն էս չէ, իմ տարածքն էս չէ, հարևանի հողի մեջ ինչ ես տան մտնեմ, ցավը տանեմ, ես 35-ը թորու ծող ունեմ, ես հողով եմ պահել, ինչի ես դրել ձեռնիցս առել, ու ինչ իրավունք ունես իմ երեխան ցած կրել, ոչ թի, դեպի կամստեղ վրես պորաս վրնդեստե կուգի չէ հողը։ Սխալ քարտեզագրման պատճառով Ջիվանի պես ևս 24 բենյամինցի է խոշոր հողակտորներ կորցրել։ Հողից վրա կանգնել է, բայց չկա հողս քարտեզի վրա։ Այս մարդիկ պնդում են, որ 91 թվականին իրենք սեփականաշնորել են հողերը, իսկ նախանցած տարի հյուսիս հարավի շինարարները եկել, երկաթե կտորներով սահմանազատում են արել, առանց իրենց մի բերան բան ասելու։ Այսօր շատ ամբողջ արդարադություններ են անում մարդու իրավունքներ եւ այլն։ Բայց տվյալ պարագայում համայնքի բնակության ավելի քան 25 անդամի հողի սեփականաշնորման իրավունքը խախտվում է։ 25 անդամի փոխադուցում ստանալու իրավունքը խախտվում է։ Որոշ գյուղացիների որպես փոխադուցում փող են խոստացել, բայց 2 տարի է ոչ մի կոպեկ չի մտել նրանց գրպանը։ Ասել են, դա երկարատև տևող պրոցես է։ Հաշվարկել են գումարը, բայց չեն վճարելը։ Ես հողը կդե հարմար կնով, էլ որ այդ կնով գրա, ես իմ կործրած հողի չափով հող առնեի, գդել է այդ հողը։ Ես իրան դա նալ դիմում գրեցի, ասեցի խնդրեմ, եթե հող չեք գրատա, դուք իմ փողս տվեք, ես այստամ այդ հողը առնեմ։ Այս մարդիկ այդ փողը չտվեցին, իմ այդ հողը ծախվել է, ես այդ հողը էլ ես էլի մնացի առանց հող։ Գյուղապետին դիմել են, մարզպետին դիմել են, ճանապարհային դեպարտամենտ դիմել են։ Ես ուրդեոր գիտեմ, գիտեցել եմ, դիմել եմ։ Էլուր դիմեն, որոշ կառույցներից ասել են, դժգոհեք, դատարան դիմեք, բայց ինչպես դատարան դիմեն, եթե արդարադատությանը չեն հավատում։ Ես միգուցե այդքան չեմ ապրի, որ դատական լիստի օրը նշանադրեն ու ես ընտանեղն եմ այդ ժամանակ, դիգիչ վերաբերմունք են։ Լիլիթ Գասպարյան, Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան եւ Աշոտ Ղազարյան, Հայլուր։